Yani hiç iyi aslında etken lazım ama yine pek aile hocam eczacı o kağıttan üzerineyim aslında. Kağıttan üzeri anvanın neyle her köşe kadar o asıl bu yarısın kağıttan üzeri. Ben kınlattımayım ki Dayastan Yaratıksan Azgani Şovabi Ay Tararıksan tekste bu müşakkele eğilim dima değil. Bakın bakışın verir, bir dayatışın eğilim, o bizi daha kınlark ver yavın kınlır. Fakat işbez giden gişkok kağıttan uzra, çünkü kalkatçakan paymana girip merjeli kınlarkın ve Eto ulagi dra zorakutyun yev nayev bnakanabar mandradarts katarves nayev ayn khntri vor zorkhavarakan yerkrum yete ndimadi khmbaktsunere inchor ban en nerkayatsum enel petakan u azgayin nshanakutyan khntri azgayin zhogum khnarkelu apa ots karogh e iren zorkhavar chapat dushmanutyuna merjel et khnarkum Kayın maskapçayın kırnaklar ile söz kalsın, komentine. Yüzde verkaatmaz, bazen yok. Biraz gayrı kırnakon şahı, biraz kırnaklar ile, kartsan kırnaklar ile. Bir ay kırnaklar aradık üzerinde, kampanya aradığında canakan samanını, samanı azaltmak, samanı kırnaklar kırnaklar. Պարոն Սագուլյան, իսկ բովանդակային առումով քննարկվեց հայտարարությունը, որտեղ այնտեղ օրինակ խոսվում է ապահով միջանցք ունենալու մասին Արցախի եւ Հայաստանի, ինչ նկատի ունեն եւ ինչով չի բավարարում այսօրվա եղած ցամաքային կապը, որը ռուս խաղապահներն են պաշտպանում։ Այլ է, բացառելով վերջին ցամաքային կապ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության միջեւ, դա շատ կարեւոր կետ է։ Ոտե միջանցքը մի քիչ ուրիշ է, ասեմ, միջանցքի մասին, ցամաքային կապը դանդաղ սահման ունենալու մասին է խոսքը։ Այսինքն մենք պետք է հիշենք, որ ժամանակին, մինչև եթե չեմ սխալվում, 39 թիվը, կամ գուցե մի քիչ ավելի շուտ Հայաստանը ընդհանուր սահման է ունեցել ժամանակ Արցախի հետ, եւ այդ սահմանը որ ինչքան էլ հիմա մեր ցավոք սրտի քաղաքացիները պատմաբանները չեն հիշում, Ադրուտի շրջանի հետ է ընդհանուր կապը։ Հետագայում այնտեղ Կարմիր Քրդստան եւ այլ բաները մտածեցին ադրբեջանական ղեկավարությունը, որպեսզի կարողանա այդ կապը կտրել Կարմիր Քրդստան ավտոնոմ հանրապետություն ստեղծեցին եւ այլն, այդ կապը կտրվեց։ Բայց իրականում մենք խորհրդային միության գույության պայմաններում ընդհանուր սահման ունեցել ենք։ Հիմա այդ ընդհանուր սահմանը պետք է վերականգնվեն։ Իսկ այդ առումով է ցամաքային կապ, սա միջանցք է, որը գտնվում է այլ ուժերի վերահսկողության տակ։ Իսկ ցամաքային կապ, եթե լինում է, դա ընդհանուր սահման է, որտեղ կարող են արդեն խաղաղար ուժեր չլինել, մենք կարող ենք մեր ուժերով դա պաշտպանել, կամ եթե խաղաղար ուժեր կլինեն, թող լինեն։ Ցամաքային կապը եւ միջանցքը դրի տարբեր հասկացություններ են։ Այդ առումով իսկ հայտարարության տեքստը փոխվել է, բավականին լավացել է։ Ես կարծում եմ, սա շատ կարևոր հանգամանք է։ Հիմա տեսնենք, հույս ունենք, բաղը, ես կարծում եմ, սա կներկայացվի նաև հանրությանը, ամեսօր արդեն կա հանրության մոտ առանձնացվեցին երեք ուղի, որոնք զուտ խմբագրական փոփոխություններ պետք է անեն, ներկայացնեն հանրապետության ազգաբնակչությանը, մենք մեր զորակցությունը արդեն իսկ հայտնեցինք, շատ կարևոր գործընթաց է եւ սա ուզենք թե չուզենք, եթե ազգային ժողովում չքննարկվի, չդառնա փաստաթուղթ, հանրությունը իր հանրահավաքում եւ հանրային կարգով սա պետք է պարտադրի հայաստանյան ծովային։ Ինչ որ միասնական քայլեր ծրագրվել է կամ օրինակ միասնական տեխնացու ունենալու խնդիր։ Ես կարծում եմ սա նաեւ ինչ որտեղ սիմվոլիկ առումով այդ միասնական գործելու, այսինքն որ խորհրդանական խմբակցություններին արդեն կմիանան նաև արտախորհրդանական քաղաքական ուժերը, որը շատ կարևոր հանգամանք է, համարում դա շատ կարևոր։ Եվ օրինակի համար ես այսօր առաջարկեցի, որ ամեն մի քաղաքական ուժ իր վրան ունենա հրապարակում որպես աջակցություն, որտեղ ես ամբողջ 30 օրերի ընթացքում հիմնական հերթապահությունը այսպես կոչված, կամ հերթապահություն չասենք, ուղղակի այնտեղ ամենածանր աշխատանքը կատարում են խորհրդանական խմբակցությունները, բացի որ արտախորհրդանական խմբակցությունները իրենց վրանները ունենան, դա եւ աջակցության առումով է, եւ ինչու՞ չէ, նաեւ իրենց ուսակցության ակտիվը կարող է շատ ավելի ակտիվ գիշերը հերթապահել եւ այլն։ Տեսեք, օրինակ Բարգավաճ Հայաստանն ասում է այս նախագծով չէ, որ մենք պիտի արտահայտենք մեր դիրքորոշումը եւ ասենք Արցախը երբեք չլինելու Ադրբեջանի կազմում։
ինչ կասեք այս մասին, միայն այս նախագիծը պետք է հայտնել մեր դիտորոշումը։ Այս մասին հաջորդ տասին, կասեր պարոն Ծառուկյանը, այդ մասին հաջորդ տասին, գիտեք, երբեք որևէ խնդրում արդարացում մանդատը չի, մարդը կամ մասնակցում է, կամ չի մասնակցում, մնացած բոլոր ճանապարհները դրանք հուսափողական են։ Մենք իրավունք չունենք Արցախին վերաբերող հարցերը հստակ տեսակետ չունենալ։ Եթե մեկ օինակ առաջարկում է զենքով միայն կապրկություն, թող առաջարկի զենք, զենք վերցնի։ Բայց ասել, որ դրանով չէ, իսկ ինչով է, ինչով, թող կոնկրետ ասեն, ինչով է դեպքում անհրաժեշտ, որպեսզի այս խնդիրները մենք կարողանանք լուծել։ Եթե պետք է ասեմ Նիկոլին աջակցելով, թող Նիկոլը ընդունի այս կետերը, որպես իր ծրագիր, նրանք աջակցեն։ Բայց եթե իրանք մերժում են ու մենք գտնում ենք, որ այս կետերը շատ կարևոր են, այդ դեպքում սրանով չէ, որ պետք է աջակցենք, բայց ինչով, հստակ ասեմ։